Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, եթե հենց նոր եք արթնացել եւ միացել մեզ, դուք երեք էլ կարծեմ հենց այն պահին արթնացաք ձեր քնից, երբ մենք խոսելու էինք առողջությունից։ Այս պահին առողջ երկիրն է մեզ մոտ Բժիշկ Մանուկյանի հետ, իսկ Արթուրի հյուրը այսօր Աջափնյակ բժշկական կենտրոնի բժիշկ գինեկոլոգ Արաքսիա Սարխոսյանն է։ Բարի լույս, բարի կեսօր արդեն, թեև մեր սիրելի բժիշկներ, ողջունում ենք մեր սիրելի գործընկերներին այս դեպքում, որովհետև մեզ հետ միասին ունեն հրաշալի ու պետքական մի էջ։ Ողջունում ենք եւ եթերային էստաֆետը մի պահ փոխանցենք նրանց։ Ողջունում եմ ձեզ, հարգելի Հայկ եւ Դիաննա, ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ես Բժիշկ Մանուկյանն եմ եւ հերթական մեր հավելվածը, առողջ երկիր հավելվածը եթերում է եւ այսօր զրուցելու են գինեկոլոգիայի տարբեր թեմաների շուրջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ դուք ունեք մասնագիտացում եւ յուրաքանչյուր բժշկին սովորաբար ավելի հետաքրքիր է, երբ որ հարցերը ուղղվում են հենց մասնագիտական ոլորտի վերաբերյալ, այլ մասնավորապես այսօր մենք նաեւ կուզենայինք զրուցենք էնդոմետրիումի պաթոլոգիաների մասին եւ հասկանանք ընդհանրապես դա ինչ է իրենց ներկայացում։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Սիրով պատասխանեմ ձեր հարցին։ Էնդոմետրիումի պաթոլոգիաները բազմակի են, բազմաթիվ են։ Ինչ է էնդոմետրիումը։ Էնդոմետրիումը դա արգանդի ներսի թաղանթն է, լորձաթաղանթն է, այսպես ժողովուրդը որ ասում է, լորձաթաղանթ, եւ այստեղ մենք հաճախակի ենք ունենում տարբեր պաթոլոգիաներ։ Մի քանիսը ուղղակի այսօր թվարկեմ։ Ամենաշատ տարածվածը, որ հիմա հաճախակի հանդիպումա, դա էնդոմետրիումի պոլիպներն են։ Այսինքն դրանք գերաճա լորձաթաղանթի տարբեր հատվածներում, որոնք որ առաջացնում են լուրջ խնդիրներ կանանց մոտ, մասնակի դրանք տալիս են հաճախակի վիժումներ կանանց մոտ, կամ չզարգացող խղճություններ, արյունահոսություններ, կինը հաճախակի գանգատով է դիմում, այսինքն արյունահոսության կսվող բնույթի շարկանակագույն արտադրությունով դիմում է գինեկոլոգի խնդրով։ Նաև մեծ կարևորություն են էնդոմետրիումի հիպերպլազիաները, այսինքն դրանք արգանդի լորձաթաղանթի հաստատումներ են, որոնք որ ոչ ֆիզիոլոգիական են, այսինքն կապված չեն կանանց ցիկլի հետ, այ նորմայից շատ է հաստացում լինում, դա կոչվում է էնդոմետրիումի հիպերպլազիա, հա, եւ այդ դեպքում նույնպես կինը դիմում է եւ դաշտանադաթարի շրջանում եւ ռեպրոդուկտիվ հասակում գանգատներով, արյունահոսություններով եւ այլ դիսկոմֆորտով դիմում է բժշկի։ Եվ նաեւ էնդոմետրիումի թաղանթը, որը պատում է արգանդի լորձաթաղանթը, դա կոչվում է ադենոմիոզներ, հա, այդպես խնդիր է այդտեղ, եթե լինում ադենոմիոզ, դա բորբոքումն է լորձաթաղանթի, այդ դեպքերում էլ կանայք դիմում են խնդիրներով եւ կարիք է լինում բուժում իրականացնել։ Լիարժեք բուժում կա արդյոք եւ էֆեկտիվ է եւ կարելի է զրբազատվել։ Այո, էնդոմետրիումի պոլիպները, օրինակ, դե բոլոր այդ պաթոլոգիաները, որը որ ես թվարկեցի, դրանք գիստերոսկոպիայի միջոցով, դա սարք է, որի միջոցով մտնում ես արգանդի խորոչ լուսային լույսի աղբյուրով եւ կարողանում ես արգանդի խորոչը էկրանի վրա մոնիտորով տեսնես, թե ինչ խնդիրներ ունի եւ վերացնես այդ խնդիրները։ Գիստերոսկոպիան իրականացնում է հիմնականում պոլիպների հեռացման համար եւ ինչն է այդտեղ կարևոր, որ դու ոչ թե քերում ես ամբողջ լորձաթաղանթը, որը պատում է արգանդի խորոչը, ոնց որ մեր հին դարերում էին ժամանակաշրջանում էին անում, այդ տեղային վերացնում ես այն օջախը, որը որ տեղային վնասված է, այսինքն կինը հետագայում հղիանալու խնդիր չի ունենում, ընդհակառակը պոլիպները, որոնք որ չեն թույլ տալիս, որ կինը հղիանա, հեռացնելուց հետո կանայք հաճախակի հղիանում են։ Այսինքն մեծ հաշվով եւս մեկ անգամ շեշտենք, որ բժշկությունը մեծ արդյունքներ ունի եւ մեծ արդյունքներ ունի։ Մենք ստանում ենք լիարժեք բուժումներ, բայց մինչ բուժումը, հարգելի հեռուստադիտողներ, միշտ ասում եմ, պետք է լինի պրոֆիլակտիկա, կանխարգելում, եւ այս դեպքում շատ անգամ թե բժշկի թե ձեզ համար իհարկե հեշտ կլինի, եւ մասնավորապես կանանց պարագայում ինչ պարտադիր հետազոտություններ պետք է անցնի յուրաքանչյուր բժիշկ, անկախ բուժառու, անկախ նրանից առողջ է, ցավում է, չի ցավում, ինչ որ խնդիրներ կան, կան որոշակի պարտադիր այսպիսի հետազոտություններ, միջամտություններ, որոնք որ պետք է անցնի յուրաքանչյուր մարդ, եւ կանայք նույնպես բացառություն չեն։
Այո, մեր կանայք ցավոք սրտի շատ չեն սիրում հաճախել գինեկոլոգներին։ Ես շատ ուրախանում եմ։ Հայ կանայք, այո, հայ կանայք մի քիչ ինտիմ են համարում, ամաչում են, իրենց խնդիրները չեն բարձրաձայնում, եւ ես շատ ուրախանում եմ, որ հիմա այս ապահովագրական բուժզննման շրջանակում պարտադիր կանանց մոտ, որ ունեն փաթեթներ, պարտադիր է գինեկոլոգի այցելությունը։ Ինչ է պետք անցնել գոնե տարին 1 անգամ, եթե խնդիր չկա, պարտադիր է գինեկոլոգի զննում բազկաթորի վրա գինեկոլոգիական, պարտադիր է միզասեռական քսուկի հանձնումը, պարտադիր է պապ քսուկի հանձնումը տարին 1 անգամ, եթե խնդիր չկա 3 տարին 1, եթե խնդիր կա 6 ամիս 1 տարի արդեն սահմանում է գինեկոլոգը, որպես այդպեսին հսկող հետազոտություն։ Այո, այո, ուլտրաձայնային հետազոտություն է պարտադիր անցնել, եւ կուզեի շեշտել, որ ուլտրաձայնային հետազոտությունը նաեւ անում ենք ներհեշտոցային տրանսվագինալ հետազոտություն, որը որ պահանջում է ցիկլի որոշակի օրեր, այսինքն 5-ից 6-րդ միջև 7-րդ 8-րդ օրն է պետք այցելել, այդ ժամանակ մենք կարողանում ենք հստակ արգանդի լորձաթաղանթի հաստությունը տեսնել եւ պաթոլոգիաները, որոնք որ արկա են այդտեղ։ Այս մինիմալ գոնե ծավալը պետք է կանխարգելիչ նպատակով կինը տարին գոնե 1 անգամ անցնել, եւ եթե խնդիր է հայտնաբերվում, այդ ժամանակ դինամիկ հսկողություն ենք սահմանում եւ կինը պարտավոր է նշված ժամկետներով այցելի գինեկոլոգին։ Եվ ուզում եմ այստեղ նաեւ շեշտել, որ պարտադիր չի կին լինել նոր այցելել գինեկոլոգին։ Գինեկոլոգին նաեւ այցելում են մանկական հասակում, եւ մանկական հասակում խնդիրները հայտնաբերված, որոնք որ աղջիկների մոտ հայտնաբերվում են, ավելի հեշտ են ենթարկվում բուժման, քան այն հասակում, երբ որ արդեն դրանք խորացել են եւ հիմնականում Հայաստանում ինչպես է ամուսնանում են, չեն հղիանում, ինչ որ խնդիրներ են ունենում, նոր սկսում են դիմել գինեկոլոգին։ Ես ուզում եմ, որ կանայք աղջիկները կանխարգելիչ նպատակով, անկախ սեռական կյանքից, անկախ իրենց ամուսնական վիճակից, դիմեն գինեկոլոգի կանխարգելիչ նպատակներով։ Այո, կանխարգելումը իսկապես շատ կարևոր է, չենք հոգնել ու դա ասել, մեր ազգի ռեպրոդուկցիան շատ կարևոր է, որպեսզի մենք շատանանք, բազմանանք, հզորանանք, ամեն ինչ անում ենք մեր հաղորդումների շրջանակներում, որպեսզի մեր խորհուրդներով օգնել։ Եղեք առողջ, մեր հյուրն էր բժշկուհի գինեկոլոգ Արաքսես Սարգսյան։ Հաղորդման գործընկերն է Աջափնյակ բժշկական կենտրոնը։